գլխացավի դեղ։ Այսօր մարդկությունը չի հնարել ավելի կատարյալ ցավազրկող միջոց, քան գլխացավի դեղ։ Այս անունը ծանոթ է բոլորին, բայց ոչ ոք մինչ օրս չգիտի, թե ինչ է իրականում գլխացավի դեղի անունը։ Ձեր գլուխը ցավում է, մարդիկ հումոր են անում, որ դատարկ է դրա համար է ցավում։ Մի լսեք ոչ մեկին, գլխացավի դեղ, հարցրեք մեկն ու մեկից, և ոնց է լինի մեկն ու մեկը կունենա այն։ Գլխացավի դեղ, ոնց ասում են, խմի կանցնի։